կողմից, իշխանության կողմից, ինչը մեզ մասով մեր պահանջները ընդհանրապես չի բավարարում։ Մենք վաղ այստեղ ժամը 6-ին ընդհանուր ժողովուրդը կորոշի, թե ինչ կանի, նոր դա ենք հայտարարում։ Երեկոյան 6-ին 18:00-ին կխնդրեմ, կհորդորեմ եւ կոչկանեմ ոստիկանությանը գիշերվա ընթացքում խոչընդոտներ չլինի։ Մենք ինքներս հանգիստ ենք եղել միշտ, այդպես էլ պահպանելու ենք այս գիշերը, պարոն Օսիպյան։ Սա է միակ խնդրը։ 6-ին հայտարարում է համազգային մոբիլիզացիա, բոլոր տեղերից կմիանան մեզ, ամբողջ գիշեր կազմակերպվելու է փոքր խմբերում քննարկումներ, որ արդեն երեկոյան մենք ընդհանուր որոշմամբ հանդես գանք ու ներկայացնենք։ Որոշում ես որպես Հայաստան Հանրապետության քաղաքացի իմ կարծիքները հայտնեմ որոշ հայտարարության հետ կապված, հա։ Ոստիկան եք նախ։ Երոպե, հա, ես ծերի չեմ խոսում։ Ասեք, պարոն։ Նորմալ կար նորմալ որ հայտարարությունը նորմալ։ Ասեք, պարոն Օսիպյան, մեր պահանջը ի սկզբանե եղել է չեղարկել, այսինքն սակագինը չեղան համար։ Վաղը երեկոյան հանդիպում, 6-ին երեկոյան ինչ եք ուզում դուք անել։ Ես ոչ մի բան չեմ ուզում անել։ Անկեղծ ուզում դուք անեք։ Մենք ոչ մի բան չենք, մենք ժողովրդին ասում ենք եկեք որոշեք։ Բայց հիմա ժողովուրդ չէ։ Հիմա ժողովուրդ չի հավաքված։ Քանի որ այս խնդիրը համաձայնագրել ենք, կոչ ենք անում բոլորին գալ։ Որովհետև մենք այս 15000 մարդունը չի, չէ՞ խնդիրը։ Որտեղ է 15000 տեսնում։ Ձեր աշխարհքով 8000 մարդունը, լավ։ Հարգելի՛ս, այստեղ հիմա 15000 դե ինչ որ քիչ կան որ այդ կարևոր է, դա չէ, հայերը կարևոր է բազուցը, ժողովրդին ապակա տեղեկություններ եք, հա, որ իրականությանը բրեմ, լավ, եթե թվի մասնի խոսում, եթե թվի մասնի խոսում, ասեմ թող լրատվա միջոցներն էլ տեսնեն, ուրեմն ձեր աղբամաններից, հա, որ այստեղ տեղադրած միջև բարձ անշարժ գործակալությունը 100 մետր է, 100 մետր, 100 մետր փողոցի լայնությունը 20 մետր, 20 անգամ 100 հաշվեք 2000 քառակուսի, եթե ամեն քառակուսի մետրը ես ձեր հետ միասին 3 հոգի կանգնենք, հա, անգամ 2000 6000 ոչ ավել, խնդրեմ, հաշվեք, բարձ 1000 էլ հաշվեք, բարձ, լավ, բայց ոչ թե 15 1000 անգամ կանգնեք, 1000 անգամ կանգնեք, ոչ թե 15, լավ, մենք մեր պահանջը եղել է չեղարկում, չի եղել չեղարկում, դրա համար մասնակի է բավարարվել, որը մեզ համար պետքա կազմակերպենք ընդհանուր քննարկում, որպեսզի մեկ ընդհանուր որոշման հանդես գան, որը կլինի վաղը, ինչպես նաև մնացած այլ պահանջները, որը վերաբերում ASCII 23-ի բռնությունների, մնացած բոլոր պահերով խնդրում ենք պահպանել հանդարտություն ու չխոչընդոտել մեր քննարկումը, մենք խաղաղենք ու տենցը շարունակվելու է մինչև վերջ, վաղը երեկոյան արդեն ընդհանուր կարծիքով հանդես կգանք։ Ավարտեցիք, ուրեմն բռնություն չի եղել ոստիկանության կողմից, անդրադառնամ ձեր բռնության բառին։ Հաջորդը, ես ձեզ նորից բոլորից հորդորում եմ, նաև որ դուք հորդորի կոչով դիմեք մեր քաղաքացիներին, անօրինական հավաքի մասնակիցներին, այո, խաղաղ բնույթ հակարում, սակայն անօրինականը բացակայում է լիազոր մարմնից բոլոր թույլտվությունները, որ դուք պետք է ունենաք։ Բացեք հավաքների ազատության մասին օրենքի 32 հոդվածի 2-րդ մասը եւ տեսեք, որը ձեզ արգելում է իսկ ոստիկանության իրոքը հարգելի։ Որ եթե կատարվել է անարդարություն քաղաքացին իրավունք ունի դիմի քաղաքացիական խաղաղ անանազանդության, որը գրված է սահմանադրությամբ։ Ես ձերից եմ սահմանադրությամբ մենք էս իրավունքը ունենք։ Դե մեզ իրավունքա վերապահում 32 հոդվածի 2-րդ մասը հավաքների ազատության մասին օրենքի անապատ դատարացնել այս հավաքը եւ վերականգնել հասարակական կարգը Բաղրամյան պողոտայում։ Ես խնդրում եմ, զգուշացնում եմ ձեզ եւ խնդրում եմ հետեւել օրենքը, տեղափոխեք օրինական դաշտ, Վաղինակ։ Մենք օրինական դաշտ ունենք, մեզ պետք չէ դասել, այն մարդկանց է։ Իսկ հիմա դուք հասկացաք, ես ինչ եմ ուզում ասել։ Հորդորում եմ ձեզ, դատարացրեք անօրինական գործողություն, այո, խաղաղ բնույթը, բայց անօրինական։ Վաղը երեկոյան, պարոն, վաղը երեկոյան կլի մեր որոշումը։ Պարոն Օսիպյան, հակառակ դեպքում ոստիկանությունը ես ձեզ ասում եմ, կվերականգնի հասարակական կարգը։ Ամբողջ պատասխանատվությունը կմերա խոբ, շնորհակալություն։ Պարոնստան, վաղվա հանրավակը չեք թողնելու, չեք թողնելու վաղվա հանրավակը։ Ինչպես։ Մինչև վաղվա հանրավակը ժամը 6-ը ծրվելու է։ Դուք երևի տեսնում եք, մենք փորձում ենք բացատրել եւս անգամ բացատրել։ Մենք փորձում ենք բացատրել։ Հաշված ռոպեների
հարց է վերականգնել Մարշալ Բաղրամյան փողոցի հասարակական կարգը։ Մինչե վաղը ժամը 6-ը կուզում, որևէ լարվածություն, ոստիկանություն անկեղծ եմ ասում, չենք ուզում։ Բոլոր հիմքերը կա, որ դադարացնենք, կան հիմքերը, օրինական հիմքերը կա։ Բայց սակայն տեսեք, մենք չենք ուզում, մենք փորձում ենք, որ բացատրական աշխատանքների մեջ արդյունք տան եւ մարդիկ ստապվեն համակարգող խումբը եւ կոչով դիմի քաղաքացիները, որ նրանց գործողությունը անօրինական է, թող դիմի օրինական դաշ տեղափոխեն։ Տեղափոխեն օրինական։ Հիմա ուղիղ հարցին, ակ թողնեք վաղվա հանրավականցին, թե կծրեք։ Գիտեք ինչ, երբ որ վաղը կգա, այդ վաղվա օրվան կանդրադառնա, որովհետեւ մենք յուրաքանչյուր օր, յուրաքանչյուր օրվան առանձնահատուկ ենք մոտենում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ինչպես տեսակ Ոշտանանի նախաձեռնությունը որոշել է բողոքի ցույցը անցկացնել վաղը մեծ ցույցը հրավիրում ժամը 6-ին այստեղ Բաղրամյան պողոտայում, մենք իչանց արդեն կփորձենք զրուցել Ոշտանանի նախաձեռնության անդամների հետ որոշման առավել մանրամասներին տեղեկանալու համար, մնացեք մեզ հետ մի քանի րոպեից, մենք արդեն կզրուցենք Ոշտանանի նախաձեռնության անդամների հետ, շարունակում ենք ուղիղ հեռարձակումը։ Ազատության ուղիղ հեռարձակումը Բաղրամյան պողոտայից այս պայն մեզ հետ է Ոշտանանի նախաձեռնությունից Վաղինակ Շուշանյանը։ Վաղինակ, արդեն փաստորեն որոշումներ է կայացվել նախաձեռնությունը հետագա քայլերի հետ կապված, խնդրեմ նշես այն ինչ որոշում է։ Սա որոշում չէ, սա ուղղակի հայտարարություն է, որ մենք իրավասուչ ենք ընդամենը մի փոքր նախաձեռնությունով ամբողջ ժողովրդի առունից որոշում կայացնելու։ Դրա համար եւս մեկ օր մենք կմնանք այստեղ մինչեւ վաղը ժամը 18:00-ին հայտարարում ենք եւ կոչ ենք անում մոբիլիզացվել Երևան Բաղրամյան պողոտայում, որտեղ թող հենց անձամբ ժողովուրդը ինքը որոշի, թե հետագա քայլը ինչ անում, որովհետեւ այսօրվա նախագահի արտաբերած, Սարգսյան Սերժի արտաբերած խոսքերը այնքան էլ մեր պահանջներին, մեծ հաշվում մեր պահանջներին բավարարում չտրվեցին։ Լավ, այնտեղ ասում են, որ փաստորեն կառավարությունն է վերցնելու իր վրա բեռը մինչ աուդիտի անցկացման ավարտը, սա կարծես թե անգամ ձեր պահանջներից նաև հնչում է, այսպես պահանջ կասեցման հետ էլ կապ չունի։ Կասեցման հետ կապ չունի, կամ ինչ է նշանակում կառավարությունը բեռը կվերցնի իր վրա, կառավարությունը իր հոր գրպանից է վճարելու այդ գումարը, նույն պետական բյուջեից եմ վճարելու, այսինքն նույն իմ գրպանից եմ վճարելու, այնպես որ սա մեզ ընդհանրապես չի բավարարում։ Լավ, իսկ վաղվա քննարկումը, հա, որ հարցն է դրվելու, ու ինչ հարցեր են քննարկվելու եւ ինչ ձեվաչափով է դա։ Անկեղծ ասած, այս պայինի ուղեղը բավականին ու սպառված է։ Դրա համար հայտարարվեց, որ խմբերի բաժանվեն, միգուցե սառը դատող մարդիկ այս ամեն ինչը կարողանան ավելի լավ խորհուրդներ կամ ավելի լավ տակտիկական քայլեր ներկայացնեն, առաջարկեն եւ ընդանուրի անունից միգուցե հենց մենք էլ ասենք ինչ անի, ինչ է լինելու։
Լավ, իսկ ինչ ես կարծում, հնարավոր է ոստիկանությունը գործողություններ ձեռնարկի, անընդհատ ձեզ զգուշացնում են, որ անօրինական է։ Ախր զգուշացումները միայն բավական չեն, գոյություն ունի սահմանադրություն, գոյություն ունի օրենքներ, որտեղ հստակ նշված է, որ ինքնաբուխ ակցիաները դրանք հակաօրինական չեն, եթե կրում են խաղաղ բնույթ։ Դեռևս ոստիկանությունը պետք է ապահովի այլ խաղաղ ցուցարարների, խաղաղ ակցիա անցկացնողների անվտանգությունը։ Այստեղ մենք հակաօրինական ոչինչ չենք անում։ Եվ վաղը ժամը 6-ին պաստորեն վերջնական կորոշվի, կարծիքը, իսկ ինչ կարծիք ունի ոչ թալանին նախաձեռնությունը հայտարարության մասին, մի քիչ մանրամասն կուզեմ վերելուց ես։ Ոչ թալանին նախաձեռնությունը հենց վաղը կտա իր հայտարարությունը։ Եղաշնի, շնորհակալ եմ Վաղինակ, հիշեցնեմ ենք զրուցում ենք ոչ թալանին նախաձեռնության անդամ Վաղինակ Շուշանյանի հետ, բողոքի ցույցը Բաղրամյան պողոտայում շարունակվում է, ինչպես եւ հայտարարեցին նախաձեռնության անդամները, նախատեսում են վաղը ժամը 6-ին այստեղ Բաղրամյան պողոտայում մոբիլիզացիան հայտարարել եւ մեծ ցույց են անելու, որի ընթացքում պետք է խմբերով քննարկվի հարցը հետագա քայլերի հետ կապված, բայց ինչպես լսեցիք, նա ասաց, որ իրեն չի գոհացնում այս հայտարարությունը նախագահի, իհարկե անգամ կասեցման մասին խոսք չկա այս հայտարարության մեջ, ըստ էության որոշումը ուժի մեջ է, պարզապես փոխհատուցելու է այդ սակագնի ավելացված մասը այնքան ժամանակ, մինչ անցկացվի աուդիտ, աուդիտից հետո արդեն կորոշվի ինչպիսին, ինչ սակագին է սահմանվելու եւ արդյոք եղել են խախտումներ ընկերությունում թե ոչ, այս հայտարարություններ հենց որը չի գոհացրել նախաձեռնության անդամներին, եւ քանի որ ասում են, որ ժողովուրդը պետք է որոշի ոչ միայն իրենք փոքր խմբով, այդ պատճառով վաղը մեծ բողոքի ցույց են նախատեսում անցկացնել Երևանում Բաղրամյան պողոտայում, որի ժամանակ էլ արդեն կքննարկեն հետագա քայլերը։ Մենք շարունակում ենք ուղիղ հեռարձակումը Բաղրամյան պողոտայից, այս պայն առաջարկում եմ հետևել ցույցի ընթացքին, քիչ անց մենք կշարունակենք հարցազրույցների շարքը եւ կփորձենք ճշտել նաեւ այստեղ գտնվող մյուս քաղաքական գործիչների, պատգամավորների կարծիքները նախագահի հնչեցրած հայտարարության մասին։ Մնացեք մեր ուղիղ եթերում։ Նաեւ համոզված եմ, որ եթե սակագինը չբարձրացնենք, ապա էներգետիկ համակարգը դոմինոյի էֆեկտով փլուզման վտանգի առաջ կանգնի։ Ի վերջո, մեր բնակչության ավելի տարիքով հատվածը երբեք չի մոռանա 1988 թվականին ատոմակայինի փակման հետևանքները։ Այն ժամանակ էլ գրեթե բոլորը ոգևորված էին այդ ճակերտավոր չարիքից ազատվելու հարցում, բայց հետո պարզվեց, որ իրական չարիքը հենց ատոմակայանը փակելն էր, ինչը մինչև այսօր իր բացասական ազդեցությունն է թողնում։ Սակագնի մասին շատ ենք խոսել, ներկայացվել են բարձրացման օբյեկտիվ 3 հիմքերը։ Բերվել են հիմնավորումներ, սակայն ակնհայտ է, որ կա վստահության պակաս։ Համարում եմ, որ կասկածը, անվստահությունը մեր առաջին թշնամին են նման հարցերում։ Առաջարկում եմ ընտրել աշխարհում էներգետիկայի ոլորտում մեծ փորձ ունեցող եւ մեծ հեղինակություն վայելող որևէ միջազգային խորհրդատվական ընկերություն, եթե հարկ կա, այդ ընտրության ժամանակ ներգրավենք նաև բողոքի ակցիայի ակտիվ տղաներից մի քանիսին եւ այդ ընկերությանը հանձնարարենք աուդիտորական ընկերության ներգրավմամբ պատասխանել հետեւյալ հարցերին. 1. Ինչքանով էր հիմնավորված սակագնի բարձրացումը, եւ 2. Սակագնի չբարձրացման դեպքում ինչպիսի վտանգներ են սպառնում էներգետիկ համակարգին։ Ինչպես նշեցի, համոզված եմ, սակագնի բարձրացումը չեղյալ հայտարելը ծայրահեղ վտանգավոր է։ Ուստի, միջև եզրակացության կազմումը այդ ընկերության կողմից կառավարությունը իր վրա կվերցնի սակագնի բարձրացման ամբողջ բեռը։ Անշուշտ, մենք ընթացող ծրագրերին կամ սոցիալական ծախսերին չենք դիպչի, այլ գումարներ կգտնենք անվտանգության հետագա ամրապնդման համար նախատեսվող միջոցներից։ Իհարկե, մեր անվտանգության խնդիրները հեռու են լուծված լինելուց, եւ սա մեղմ ասած, բայց կասկածամտության եւ անվստահության այն մթնոլորտը, որ այսօր կա, ես նույնպես անվտանգության խնդիր եմ համարում,
և շատ կարևոր խնդիր, դա լուծել է պետք։ Իսկ եթե եզրակացությունը հաստատի սակագնի ավելացման հիմնավորվածությունը, ապա այդ պահից սպառողներն առանց որևէ կասկածի հիմքերի կսկսեն վճարել այդ սակագնով։ Եթե եզրակացությունը հաստատի սակագնի ավելացման անհիմն լինելը, ապա կառավարությունը քայլեր կձեռնարկի բաշխի ցանցերից ավել վճարված գումարը հետգանձելու և թերացած պաշտոնատար անձանց պատասխանատվության կանչելու համար։ Այս պայմաններում դեռևս մի քանի ամիս առաջ կառավարության կողմից սկսված աշխատանքը Բաշխիջ էլեկտրական ցանցերի սեփականատիրոջ փոփոխության առումով հաստատուն համոզմունք կդառնա, չբացառելով նաև այն պետությանը վերադարձնելու և մրցակցային կառավարման հանձնելու տարբերակը։ Սա է մասով, թե ինչ ուղղություններով ենք մենք աշխատում այս օրերին և աշխատում ենք վաղուց։ Իհարկե, բազմաթիվ այլ ուղություններով ենք առաջ գնացել և լրջորեն քննարկել։ Խնդիրը պետք է լուծել և դրա համար ժամանակ կա։ Վերջում ավելացնեմ հետևյալը։ Թող որևէ մեկի մտքով չանցնի, թե սակագնի բարձրացման խնդիրների հետ կապված մեր երկրում կան հակադիր կողմեր։ Թող որևէ մեկի մտքով չանցնի, թե կան մերոնք և ձերոնք։ Դա անհեթեթ է այնքան, որքան վտանգավոր է։ Ես ուզում եմ նաև դիմել բողոքի ձայն բարձրացրած մեր երիտասարդներին։ Սիրելիներս, մի վախեցեք նոր պատասխանատվություն վերցնել և քայլերի մշակման իրական գործընթացին մասնակից դառնալ, դրանով իսկ նվազեցնելով կասկածամտությունը մեր հասարակության մեջ։ Այսպիսի քննարկումներ մենք ունեցել ենք տասնյակներով, դրանց ձեզ մասնակից դարձնելուն երբեք դեմ չենք։ Գործընթացի վերջում բոլորը բավարարված ու հասկացված են լինելու։ Իհարկե, կլինեն մարդիկ, որոնք որևէ լուծում չեն ընդունի, որոնց լուծումների գոյությունը ձեր չի տալիս ու ցանկացած որոշման դեպքում անվանարկելու են, բայց այսօրվա խոսքս նրանց չի վերաբերվում, այլ այն ակտիվ մեծամասնությանը, որոնք խնդրի լուծում են ուզում և չեն օգտագործվի քաղաքական նպատակներով։ Ուրեմն եկեք լուծենք խնդիրը և եկեք այնպես անենք, որ ընթացքում որևէ փորձություն չբերենք մեր գլխին, չափն անցնել որևէ դեպքում չի կարելի։ Ոստիկանությունը ի վիճակի է լուծել ցանկացած խնդիր, բայց դա մեր նպատակը չէ։ Եվ Աստծո սիրուն, հերիք է կաթվածարը անեք քաղաքի կենտրոնը։ Պատասխանատվության բեռը բոլորիս ուսերին գնալով միայն ավելանալու է։ Անցեք ավելի հանգիստ միջոցների, ազատեք Բաղրամյան փողոտան և օգնեք լուծումների փուլում և դրանց հանդեպ վստահության ամրապնդման հարցերում։ Այն էներգետիկ համակարգը, որ այսօր մենք փորձում ենք զարգացման հիմքերի վրա դնել, բոլորիս համար է, նախ և առաջ ձեր սերնդի համար։ Լսեք իմ բարեկամական հորդորը, անպայման լսեք։ Մի քանի օրից ցանկանում եմ մի քանիսի թրավիրել զրուցելու, հույս ունեմ, որ ավելի հեշտ իրականություն կդարձնեք այդ հանդիպումը, գործ շատ կանելու, և միասին պիտի ավարտենք այս դժվարին պրոցեսը։
Շարունակում է Ազատություն TV-ի ուղի հեռարձակումը Բաղրամյան պողոտայից արդեն 5 օր շարունակ փակ է երկրի գլխավոր պողոտաներից մեկը։ Քաղաքացիները պահանջում են որոշումը չեղյալ հայտարարել թանկացման միջդեռ այսօր նախագահականից տարածված հաղորդագրության համաձայն անգամ այս որոշումը չի կասեցվում, այլ կառավարությունը ժամանակավորապես իր վրա է վերցնում բեռը։ Հենց այս հայտարարության մասին մենք այժմ կզրուցենք Գյումրու ասպարեզ ակումբի ղեկավար Լևոն Բարսեղյան, պարոն Բարսեղյան, ինչ է կարծում այս հայտարարությունը, կարելի է ինչ որ կերպ մասնակի պահանջների կատարում համարել։ Ոչ մի կերպ սա պահանջների մասնակի կատարում չէ, պահանջը շատ հստակ էր առաջին, չեղարկել որոշումը թանկացման մասին։ Այստեղ վրիպակ եղավ, երբ ելույթ ունեցողներից մեկը ասաց, թե կասեցվել է որոշումը, այդպես չէ։ Մարավան Սերսարքսյանը իր ելույթում ասաց, որ կասեցումը վտանգավոր է։ Ոչ մի կասեցման մասին խոսք չկա։ Առայժմ որևէ բան չի փոխվել եւ ավելին Սերժ Սարգսյանը ասաց, որ այդ տարբերությունը կփոխհատուցեն, կփոխհատուցի կառավարությունը։ Չբացատրեց Հովիկ Աբրահամյանը եւ Գագիկ Խաչատրյանը իր գրպաններից, իրենց սեփականությունից են փոխհատուցելու, թե մեր փողերից այնուամենայնիվ։ Ես վստահ եմ, որ իրենք այնպես առատաձեռն չեն լինի եւ խոսքը մեր փողերից փոխհատուցման մասին է։ Այսինքն Սերժ Սարգսյանի այս հնարքը մոտավորապես հնչում է այսպես. Հանրությունը առաջ պիտի մաս-մաս մարդավճարեինք ուղիղ։ Հիմա մեր վճարած հարգերից է վերցնում, դա ի՞նչ տարբերություն։ Ում ես ծաղրում։ Հետնել պաշտպանության ծախսերից իբր եւ այլն եւ այլն։ Լիքը տեղ կա բյուջեի մեջ անտեղի անարդյունավետ ծախսերի։ Չեն հավատում, բերենք ցույց տանք, որտեղից կարող են ծախսել։ Հայաստանից գողացածը թող անեն եւ ոչ թե պաշտպանության ծախսերից անեն եւ այդ գումարներից փորձեն, բայց մինչ այդ այդ քինը մարդավարի պիտի հաշված ունենային։ Այդ քինը մարդավարի չի հաշվվել։ Հիմա խոսում է աուդիտից։ Հայ-ռուսական կառավարական աուդիտ, ասպես ասենք։ Ո՞վ կա վստահող հայկական իշխանության, Հայաստանի իշխանության ազնվությանը կամ բարեխղճությանը։ Չկա այդպիսի մեկը։ Եվ աուդիտը պիտի արվեր անհամեմատ ավելի վաղ։ Պիտի լիներ իսկապես անկախ աուդիտ, բայց այս իշխանությունը այդ կամքը չունի անելու։ Գիտեք, տպավորություն կա, որ իրենք միշտ մտածել են, որ դե հարիֆ ժողովուրդ է, դե էլի հիմի գազը կթանգցնենք։ 3 անգամ թանգացրել են էլեկտրագանությունը, չէ՞, վերջին 2 տարում։ Ինչ անենք կանցնի, ինչ անենք, մտքերով չեր անցնում երևի սա։ Չէին սպասում ուղագի։ Եվ հիմա իրենք լուրջ մանտրաժի մեջ են, կներեք։ Լուծում չունեն, մտածում են տեսնես ինչ անեն։ Մտքերից չի անցնում, ելնեն կան, ուղիղ խոսեն մարդկանց հետ, հասկանան ինչ է։ Իրան երևի թերի են տեղեկություն տալիս, ասում են թե չայլություն է, կպարեն տուն կգնան, տուն չեն գնալու այս մարդիկ։ Մնալու են այնքան, մինչև որոշումը չեղարկվի։ Հետո ըստ երևույթին անցնելու են ուրիշ որոշումների։ Գազի քնի, կարմիր կծերի, տո չգիտեմ այդ հարագա չափերի, հանքերի թալանի եւ այլն եւ այլն։ Ինչքան շուտ հասկանա իշխանությունը, այնքան շուտ շանս կունենա իշխանությունը պահել։ Պարադոքսալ բան է։ Ինչքան ուշ հասկանա, այնքան կորցնելու է իշխանությունը ավելի արագ։ Մի օր այս փողոքը վերաճելու է իշխանությունից զրկելու փողոքի։ Որովհետև մարդիկ էլեմենտար դրամաբանություն ունեն, այդքան խոջուր ջիրանց նման շատ խորամանկ չեն, էլի։ Ասում են, եթե դու մեր իշխանությունն ես, ծառայիմ ես։ Եթե մեզ չես ծառայում, արա ելքեն աստեղից, չես նստել մեզ թալանում։ Այս էլ դրամաբանությունը շատ պարզ է, բարդ բան չկա այդտեղ։ Համարսեղան, իսկ ինչ եք կարծում, եթե բողոքի ցույցերը շարունակվեն, ի՞նչ տարբերակների ջերքել կլինեն, հա, հնարավոր է նաև ուժի կիրառում լինի։ Գիտեք, ինձ թվում է, որ սա տոտալ շախ է, էլի, հավերժական շախ չի լինում, բայց այս դեպքում իշխանությունը պետք է մտածի այս շախի տակից դուրս գալու։ Բա որ մի օր էլ այնքան շատանան, որ Դեմիրճանի կողմից կան եւ Բաղրամյանի մյուս գլխից կան։ Գործից տուն չի գնալու պարոն Սարգսյանը, թե գործի չի գալու։ Հասարակ հարցեր են սրան։ Իրանց ասածը շատ խաղաղ է, հասարակ է, պարզ է, ավելի քան։ Եզը հանել տակը հորտման գալու կարիք չկա։ Թող մտածեն։ Շատ հասարակ խնդիր է։ Ինչքան որ թալանել են, կերել են, իրար հետ են կերել, ռուսն է կերել, ինքը հովանավորել է, ինքն է կերել, ռուսն է հովանավորել։ Քանդեն, գտնեն, տնեն տեղը, ոչ մի թանգացում,
նույնիսկ պիտի էժանացվի բազմաթիվ տնտեսագետներ, գործից հասկացող մարդիկ, ինչպիսիք իրենք չունեն ըստ ամենայնի, բացադրում են, որ չպիտի թանգանա այս անդերը, այդքան բան։ Պարոն Վարդանյան, ինչ եք կարծում, աուդիտը հնարավոր կլինի, աուդիտի ընթացքում ինչ-որ բաներ բացահայտվեն, այդպիսի հնարավորություն տեսնում եք։ Եթե աուդիտը ես խոսում եմ առանց այս պահանջի պեկանման ենթադրության, եթե աուդիտ, ապա միայն անկախ և հանրության կողմից ընդունելի աուդիտ, ոչ թե հայ-ռուսական կառավարական աուդիտ, առհա, այդ չի ուդվելու ոչ մի կերպ, իրենք իրենց աուդիտը թող տանեն, իրենց համար անեն, անկախ աուդիտը, կարող է հանրությունը նայի տեսնի, բայց անկախ աուդիտի դեպքում վստահ եմ, բացահայտվելու է, որ հիմա մինչև հիմա շատ անհիմն կերպով է թանգացվել էլեկտրականը, նույնը գազի հետ կապված, նույնը մնացած բաների հետ կապված, բայց տեսականորեն, եթե պարզվում է, որ անկախ աուդիտի դեպքում ավելի թանկ ինքնարժեք է ստացվում, քան կա, դա չի նշանակում, որ 33%-անոց աղքատությամբ երկրում մարդկանց վզին այդ տեսակ գներ պիտի փաթաթեն։ Ինչու պիտի սոցիալական բևեռացումը լինի այսքան խայտառակ, ինչու պիտի ահռելի ծախսերի պետական գնումներ անեն անարդյունավետ, թանկարժեք մեքենաներ, անվատողեր, վարակույրներ, տո զուգարանի թուղթ հազարավոր դոլարների, և ես մարդիկ մտածեն, թե հետ երկու կոպեկը որտեղից ճարեն, արդագաղթեն ուզում, ես մարդիկ ասացին, որ թկած ունեն իրանց ուզածի վրա, ես մարդիկ քաղաքական մկրտություն են անցնում, անցել են արդեն, ես մարդկանց այլևս հաղթել հնարավոր չէ, ընդրակաշարքի քաշել, ընդրություն կեղծել տալ, և այլն, և այլն։ Նա բամբարսան, և ինչ եք կարծում, ուշ կկիրարվի, եթե բողոքի ցույցը շարունակվի, և եթե կիրարվի, ինչ հետևանքներ սա կունենա։ Բերեք տրամաբանենք, 20,000 հոգու վրա ուշ կիրարելու հետևանքը ինչ է լինում, իրենք արդեն հասկացան, ամսի 23-ի առավոտյան, երեկոյան արդեն, հասկացան, որ բազմապատիկ ավելի մեծ թվով մարդիկ են հավաքվելու, եթե իրենք սկսեն ուշ կիրարել, անընդհատ հույս ունեմ, որ ժողովուրդը կնվազի, մարդիկ կպակասեն, բայց չի լինում այդպես, և ուշ կիրարելուց շատ զգուշանում են, ես տպավորություն ունեմ, որ երբեմն մտքերով նման բան անցնում է, որովհետև Սերժ Սարգսյանը ընդունակ է նման բաների, իր մանկլավիկները ընդունակ են նման բաների, և պարբերաբար այդ գաղափարը իրենց այցելում է 2004-ի ապրիլի 12-13, մարտի 1, և այլն, և այլն, բայց երևի հունիսի 23-ի իրենց քտներին ստանալուց հետո հասկացան, որ դա չի աշխատի այստեղ, կրագել կարող է մտածեն, կրագել, սադրանքները չանցան, կրագելուց արդեն կզգուշանա նաև միջազգային աղմուկից և ղալմաղալից, մնում է ինքը մի շատ խայտառակ պատային շախային վիճակում, պետք է լուծում գտնի ինքը, լուծումը հասարակ է, չեղարկում է որոշումը, հետո նայում ենք, անցնում ենք առաջ, սա է, ուրիշ լուծում չունի ինքը, ես ուրիշ լուծում չեմ տեսնում, կարող է սխալվում եմ, բայց չկա ուրիշ լուծում, նայեք ժողովրդին։ Շնորհակալ եմ, պարոն Բարսեղյան, մենք ուղիղ եթերում շարունակում ենք աշխատանքը Բաղրամյան պողոտայից, այս պահին ինչպես տեսնում եք, բողոքի ցույցի մասնակիցների շարքերը ձգվում են մինչև Մոսկովյան փողոցի խաչմերուկ, բողոքի ցույցը 5 օր է արդեն փակ է պահում Երևանի գլխավոր պողոտաներից մեկը, բողոքի ցույցի մասնակիցների հիմնական պահանջը որոշման չեղարկումներ, թանկացման, մինչդեռ դրա փոխարեն քիչ առաջ նախագահականը հայտարարություն տարածեց, որով անգամ չէր կասեցվում որոշումը, պարզապես կառավարությունը իր վրա է վերցնում այն տարբերությունը, որը լինելու է թանկացումից հետո, սակագինը մնալու է այս նույնը, ինչ որոշել է հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը, և պետք է աուդիտ անցկացվի, դրա արդյունքում էլ արդեն կորոշվի, թե ինչ սակագին պետք է լինի, նախագահականի հաղորդագրությունում նշվում է, որ եթե նախագահն ասել է, եթե աուդիտի ընթացքում ոչինչ հայտնաբերվի, ապա քաղաքացիները պետք է մուծեն այն սակագինը, որը սահմանել է հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը։ Շարունակվում է բողոքի ցույցը, քիչ առաջ հայտարարություն եղավ, որ պետք է ժամը 6-ին երեկոյան վաղը բողոքի ցույց անցկացվի այստեղ, որի ընթացքում էլ քաղաքացիները կորոշեն ինչ քայլերի են գնալու, քանի որ ոչթալանի նախաձեռնությունը ասաց, որ այս պահին իրենք չեն կարող որոշել բոլոր քաղաքացիները փոխարեն, այդ պատճառով էլ մոբիլիզացիա են հայտարարում, դեռ պարշե ոստիկանությունը թույլ կտա արդյոք մինչև ժամը 6-ը վաղը երեկոյան այստեղ փողոցը փակ պահել ցուցարարներին, ոստիկանությունից կարծիք հնչեց ոստիկանապետի կողմից, ասաց, որ տրամաբանությունը իրեն նշում է, որ պետք է փողոցը ազատվի, բայց դեռ այս պահին ոչ մի հստակ տեղեկություն չկա, ուշ կիրառվելու է, թե ոչ, այս պահին ոստիկանական շարքերը քիչ են, այստեղ ընդամենը մի քանի տասնյակ ոստիկան է հսկում տարածքը,
քիչ ավելի վերևում են արդեն ոստիկանության հիմնական ուժերը, այստեղ է նաև ոստիկանության ջրցան մեքենան եւ հարակից մեքենաները ուժերի ոստիկանության բողոքի ցույցը շարունակվում է։ Իդեպ հայտարարությունից հետո նախագահը այստեղ նոր պաստառներ են բերվել, որտեղ հիմնական միտքը այս է, որ պահանջը չի կատարվել եւ իրենք շարունակելու են բողոքի ցույցերը։ Այսպես ես կընթերցեմ նրանցից մի քանիսը, ինչ կան ջրեք անկան կաճենք, սա 5 պաստառներից է ոչ թալանին կասեցում այսօրվա հայտարարության հետ է կապված, քան որ կասեցումը էլ անգամ չեղավ, բայց հիմնական պահանջը ոչ թալանի նախաձեռնության չեղարկումն է։ 7 դրամ իայիրոք ջավախ պլյուս 1 շատ եմ ջրցան։ Սա թերևս ջավախից բերված պաստառ է, այստեղ պաստառներ կան բերված տարբեր քաղաքներից, նաև մեկ մեծ պաստառ է, BB-ն 51 ոչ թանկացմանը, սա կախված է արդեն փողոցի վերևի հատվածում։ Այստեղ նաև պաստառ կա, որը ասում է, որ հեծի ազգայնացում են քաղաքացիները պահանջում, բայց այսօրվա գերակշռող պաստառների հիմնական պաստառները ասում են, որ պահանջը չի կատարվել։ Այստեղ նաև ժողովրդի արյան հետ կապված պաստառ կա, ինչպես դուք հիմա տեսնում եք ձեր էկրաններին։ Սա էլ է նոր պաստառի կենթանի պատնեշն էլ այս պահին կառուցվում է, այստեղ են գալիս բազմաթիվ պատգամավորներ, շոու-բիզնեսի ներկայացուցիչներ, ովքեր մի քանի օր անընդմեջ այստեղ կենթանի պատնեշ էին կազմում ցուցարարների եւ ոստիկանների միջեւ, բայց դեռ ոստիկանությունը այստեղ ուժեր չի կենտրոնացնում։ Շարունակենք ուղիղ եթերում հետևել իրադարձություններին։ Ազատություն TV-ն արդեն 5 օր անընդմեջ ուղիղ եթերում լուսաբանում է Բաղրամյան պողոտայի ցույցերը։